մարդու, որ 2018 թվականին գնացել է հրապարակ, մասնակցել է այդ քաղաքական փոփոխություններին, 20 թվականից հետո, առնվազն 20 թվականից հետո գտնվում է անհասկանալի չկողմնորոշվածության, ճնշվածության մեջ, ու ինքը իր հասանելիությունը ինֆորմացիային, որպես կանոն, հանրային հեռուստաընկերություն, որ այս որ բոլոր ժամանակների իշխանության գործիքն է դա եղել ինֆորմացիոն բոլոր ժամանակների, բայց հիմա դարվում է հատկապես այսպես գեբելսյան ձևով, հա, հատկապես հիբրիդային պատերազմի ձևով, եւ բացի այդ, այդ պատերազմին գործուն մասնակցություն անում է որվա իշխանության ղեկավարը։ Գործուն մասնակցություն իր նարատիվներով, իր առաջարկած այսպես լուծումներով, հա, չակերտավոր։ Մարդը կարողանում է ցանկացած ողբերգություն իբրև հաղթանակ ներկայացնել ու մատուցել։ Սա իրականությունն է։ Հիմա այստեղ ընդդիմության խնդիրը կամ, չգիտեմ, այս իշխանություններին դեմ տրամադրված ակտիվ մարդկանց խնդիրը։ Օրակարգ, օրակարգի առաջարկ։ Մենք դարձել ենք բոլորս արձագանքող Նիկոլ Փաշինյանի գործողություններին։ Նիկոլ Փաշինյանը առավոտ է հնում ասում է չորրորդ հանրապետություն ենք ստեղծում, չգիտեմ, լրատվամիջոցներից սկսած ավարտած քաղաքական գործիչներով բոլորը գոռում են չորրորդ հանրապետություն չի կարելի ստեղծել։ Օրինակ, հա, այսինքն մենք արձագանքողի դերում ենք դարձել եւ սա գրեթե առանց բացառության բոլորին է վերաբերում։ Լրատվամիջոցներ, քաղաքական գործիչներ, մյուսը եւ այլն։ Անհրաժեշտ է իսկապես այլընտրանքային օրակարգ, ու այդ այլընտրանքային օրակարգը, ես վստահ եմ, որ հիմա չեմ ուզում ժողովրդի անունից խոսել, ժողովրդի անունից խոսելը վատ բան է, բայց ես վստահ եմ, որ մեր